Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, բարև ձեզ։ Եվ այսպես հերթական աջակցությունը Դիակոնիա բարեգործական հիմնադրամից հանդիպումը ավարտվել է հերթական հուշագրի ստորագրմամբ, պատվավոր հյուրերին ընդունել է Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, մանրամասնում է Անահիտ Կարապետյանը։ Նպաստելով բնակության սոցիալ-հոգեբանական վիճակի բարելավմանը եւ բարեկեցության ապահովման նպատակով Դիակոնիա հիմնադրամը Լոռու մարզպետանի հետ համագործակցությամբ շարունակում է բազմաթիվ բարեգործական ծրագրեր իրականացնել մարզում։ Հիմնադրամը Վանաձորի թիվ 1 հատուկ դպրոցում երեխաների շրջանում աշխատանքային թերապիայի նպատակով միանգամից 3 ծրագիր է իրականացնում։ Կառուցվում է ջերմոցային տնտեսություն, որտեղ դպրոցականները դասերից ազատ ժամերին տարբեր ջերմոցային մշակաբույսեր աճեցնելու հնարավորություն կունենան։ Դրանք օգտագործվեն դպրոցի խոհանոցում։ Ջերմոցի շահագործման կհանձնվի շուրջ 1 ամսից։ Դպրոցի համար վերանորոգվել է նաև հուշակեղենի պատրաստման սենյակ, որտեղ աշակերտները հուշակեղեն են պատրաստում, սովորում տորթերի ձևավորման հմտություններ։ Վերանորոգվել եւ մարզասարքերով է հագեցվել եւս 1 դասասենյակ, այստեղ էլ երեխաները մարզվելու հնարավորություն են ստացել։ Հյուրերը Լոռու մարզպետանի ընտանիքի կանանց եւ երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանի եւ դպրոցի տնօրեն Սասուն Հարությունյանի ուղեկցությամբ շրջեցին վերը նշված տարածքներով։ Տնօրեն իր երախտագիտությունը հայտնեց հիմնադրամի ներկայացուցիչներին մեծ աջակցության համար։ Դիակոնիա հիմնադրամի ներկայացուցիչները հաջորդիվ եղան Ալավերդո բժշկական կենտրոնում։ Այստեղ հյուրերին դիմավորեցին Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, մարզպետանի առողջապահության եւ ծուսական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը, կենտրոնի տնօրեն Ստեփան Մոստինյանը։ 7.900.000 դրամ Դիակոնիա հիմնադրամի ֆինանսական ներդրումով հիմնանորոգվել է տուբերկուլյոզի դեմ պայքարի կաբինետը, որը կհագեցվի բժշկական կենտրոնի ջանքերով եւ կծառայի քաղաքի, ինչպես նաեւ հարակից գյուղերի ազգաբնակչությանը։ Նախկինում գտնվում էր շատ անմխիթար վիճակում, սանիտարահիգենիկ նորմատիվներ ընդհանրապես չեն գործում։ Այդ կաբինետում բուժումը այսուհետ կիրականացվի բուժման որակ ավելի կբարձրանա, բուժազնակազմը կաշխատի նորմատիվներին համապատասխան հիմնանորոգված կառուցում, որը կրկնում է, որ լիովին իրականացրեց Դիակոնիա բարեգործական ընկերությունը։ Մարզպետն իր աշխատությունը հայտնեց հիմնադրամի ներկայացուցիչներին մարզում սոցիալական բազմաբովանդակ ծրագրերի իրականացման համար, կարևորելով մարզի բնակության բարեկեցության ապահովման ուղղված նրանց ճանկերը։ 2015 թվականին Դիակոնիա բարեգործական կազմակերպությունը մեր մարզում շուրջ 100 միլիոն դրամի ներդրումային ծրագիր է իրականացնել, ինչպես տեսնում եք, այսօր կնքեցինք համատեղ հուշագիր, որը խոսում է նաև 2016-17 թվականների ներդրումային ծրագրերի մասին, եւ ես համոզված եմ, որ Դիակոնիայի հետ մեր համագործակցությունը ամենաբարձր մակարդակի վրա է դրված եւ դեռ մենք շատ ծրագրեր համատեղ կիրականացնենք։ Արթուր Նալբանդյանն ու հիմնադրամի տնօրենը համագործակցության հուշագիր ստորագրեցին նպաստ առաջիկա 2 տարիներին առավել բազմաբովանդակ ծրագրեր իրականացնելու։ Սա էլ կրկին ուղղված է հիվանդներին, առողջապահական ոլորտի բարձր մակարդակ ունենալու համար, այսինքն հիվանդության վաղաժամ հայտնաբերումը բերում է հիվանդությունների կանխարգելման։ Նրանք եղան նաև Սանահինի բժշկական ամբուլատորիայում, որի տարածքն ամբողջությամբ հիմնանորոգվել է դարձյալ հիմնադրամի աջակցությամբ։ Այդ նպատակի համար հատկացվել է շուրջ 8 միլիոն դրամ։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Վանաձոր, Ալավերդի։ Շարունակում ենք թողարկումը մարզկենտրոնում հացը կրկին թանկացել է, ինչպես էժանացավ եւ ինչու թանկացավ։ Վաչե Մատինյանն է պարզել։ Վանաձորցիներին այսօր հերթական ակնկալներ սպասում խանութներում, առավոտյան պարզ դարձավ, որ հացի գինը թանկացել է 10-ից 20 դրամով, ներկայումս 540-ից 560 գրամանոց հացի միջին գինը դարձել է 170 դրամ։ Վանաձորի վաճառակետերում հացը վաճառում են նոր գնով, վաճառականներից մեծ մասն էլ տեղյակ չեն, թե թանկացումը ինչի հետ է կապված։ Վաճառը ինչն է եղել։ Համոզված չեմ, որ ձեզ լիարժեք պատասխան տամ։ Իսկ երբ հացի գինը թանկացել, երբ ֆանից։ Այսօրվանից։ Իդեպ տարի սկզբին կառավարության տարվա առաջին նիստում վարչապետ Հովիկ Աբրահամյանը հանձնարարել էր ուսումնասիրել 1-10 խոշոր տնտեսվարողների գործունեությունը եւ պարզել, թե ինչու ալյուրի գնի հետ մեկտեղ չի նվազել նաեւ հացի գինը։ Նիստից հետո Վանաձորում 2 ամսվա ընթացքում հացը էժանացել էր 20-ից 30 դրամով, միջինը դառնալով 150-ից 160 դրամ։ Սակայն վաճառողներից մեկն էլ նշեց, որ այլևս Ռուսաստանից ալյուր չի ներկրվում, ուստի օգտագործում են տեղական ալյուրը, որի գինը փոքրինչ բարձր է։ Այսինքն այլևս ռուսականից ալյուր չի գալի, մեր տեղական ալյուրը հավորակ է,
Վաչամադինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ. Մի շարք բժշկական հաստատություններ Լոռու մարզում կոպտիմալացվեն, տեղեկացնում են Լոռու մարզ պետարանից, առավել մանրամասն տեսանյութում։ Վանաձորի թիվ 4 պոլիկլինիկան 60 տարվա պատմություն ունի, 16,000 բնակություն սպասարկող համաբուժարանը դեռ 2015-ից մարտից կանգնած էր հնարավոր օպտիմալացման խնդրի առջև։ Տնօրենը սեփական դիմումի համաձայն ազատվել էր աշխատանքից, նոր մրցույթ այդպես էլ չհայտարարվեց, քանի որ բժշկական հաստատությունը գնալու էր օպտիմալացման։ Այս մասին դեռ 1 տարի առաջ էլ պարզաբանումներ տրվեց Լոռու մարզպետանի աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանի կողմից։ Լոռու մարզպետանի հերթական աշխատանքային խորհրդակցության ժամանակ Լամբարյանը տեղեկացրեց. Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ նախատեսվում է Վանաձորի թիվ 4 պոլիկլինիկան միավորել Վանաձորի թիվ 1 պոլիկլինիկային, իսկ Կուրթանի, Ագարակի, Գյուլագարակի, Գարգարի առողջության առաջնային պահպանման կենտրոնները միավորել Ստեփանավարի բժշկական կենտրոնին։ Ըստ հիմնավորման բուժօգնության օպտիմալացման արդյունքում խնայված ֆինանսական միջոցները կուղվեն բժշկական կազմակերպությունների զարգացմանը։ Նշված առողջապահական հիմնարկները շարունակելու են գործել նույն տարածքներում և մատուցելու են նույն ծառայությունները, պարզապես կփոփոխվի իրավաբանական անձի կարգավիճակը։ Կառավարության 2016 թվականի մարտի 24-ի համար 285 են որոշումը նախատեսված է, որպեսի միավորման կարգով Վանաձորի թիվ 4 պոլիկլինիկան միավորվի Վանաձորի թիվ 1 պոլիկլինիկային։ Նախագիծը ներկայացվել է Լոռու մարզ պետարանի կողմից, այսինքն առողջապահության վարչության կողմից է ներկայացվել։ Նպատակը բժշկական սպասարկման որակի բարձրացումը և ֆինանսական հոսքերի արվելի կառավարելի դարձնելն է։ Լամբարյանը հավելում է, տվյալ պահին գործող 4 պոլիկլինիկայում չկան նեղ մասնագետներ, չկան ռենտգեն սարքավորումներ և ոչ միայն, Լամբարյանը թվում է բացակա պայմանները։ Չկա ֆլուորոգրաֆիա, լաբորատոր համակարգը թերի հագեցվածություն ունի, այս բոլոր ծառայությունները ազգաբնակցությանը լրացնելու համար պոլիկլինիկան իրականացնում է պայմանագրային սկզբունքով և հիմնականում թիվ 1 պոլիկլինիկայի հետ։ Տարեկան միլիոնավոր գումարներ է փոխանցվում թիվ 1 պոլիկլինիկային 4 պոլիկլինիկայի կողմից, որպեսզի ապահովի տվյալ բաց ծառայությունների, այսինքն իր մոտ չեղած ծառայությունների փոխհատուցումը, որ իրականացնում է 4 պոլիկլինիկայի ազգաբնակության համար թիվ 1 պոլիկլինիկայում։ Իսկ նման պարագայում առանձին իրավաբանական անձ որպես պոլիկլինիկա ունենալը նպատակահարմար չէ, ասում է վարչության պետը։ Պարզաբանում, որ հաշվի առնվում այն, որ առանձին իրավաբանական անձը իրականացնում է զգալի ադմինիստրատիվ ծախսեր։ Տվյալ գումարների տնտեսումը կազմի մոտավորապես 8-9 միլիոն դրամ տարեկան կտրվածքով, իսկ սպասարկման առումով օրը 24 ժամ առանց ուղեկերման, առանց ֆինանսական հոսքերի ուղղման տարբեր հիմնարկներ թիվ 1 պոլիկլինիկան ի վիճակի է սպասարկել, այդ նաև իր 4 պոլիկլինիկայի սպասարկման տարածքում գտնվող ազգաբնակությանը։ Որտեղ կգործի Վանաձորի 4-րդ պոլիկլինիկան, մարզի առողջապահության ոլորտի գլխավոր պատասխանատուն ասում է, շենքային պայմանների ու հասցեի փոփոխություն չի լինի։ Կրճատումներ չեն արվելու, հիմնական աշխատողները, մասնագիտական աշխատողները ուրեմն մնալու են իրենց տեղում և իրենց աշխատանքում, կրճատվելու է միայն ադմինիստրացիան և համատեղող աշխատողները։ Կառավարության որոշումն արդեն ուժի մեջ է մտել, մոտորես համապատասխան աշխատանքները կսկսվեն և վերջնական արդյունքը պարզ կլինի հունիսի կեսին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հիմա տեսանյութանի Հարությունյանից նայլ կխոսի հակահրդեհային տեսչության աշխատանքների մասին։ Լոռու մարզային հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչությունը բացի մի շարք գործառույթներից զբաղվում է նաև արտադրական վտանգավոր օբյեկտների հետազոտությամբ։ Արտադրական վտանգավոր օբյեկտների նախապատրաստման, պահպանման, շահագործման և այլ հարցեր սահմանված են տեխնիկական անվտանգության ապահովման պետական կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքով։ Օրենքի նպատակը տեխնիկական անվտանգության բնագավառում պետության ռազմավարության սկզբունքների և դրանց իրագործման մեխանիզմների սահմանումն է։ Ուղղված տեխնացին վթարների կանխարգելմանը, դրանց հետևանքների վերացմանը, նման վթարների հետևանքով հասարակության և տնտեսության հասցվող վնասների ռիսկի նվազեցմանը, ինչպես նաև բնակչության և շրջակա միջավայրի պաշտպանությանը։ Օրենքը տարածվում է Հայաստանի Հանրապետության տարածքում շահագործվող արտադրական վտանգավոր օբյեկտների վրա բացառությամբ միջուկային կայանքների, ռադիոակտիվ նյութերի վերամշակման, ավիացիայի, ավտոմոբիլային և երկաթուղային տրանսպորտի, ինչպես նաև ռազմական նշանակության օբյեկտների։ Լոռու մարզում գրանցված է շուրջ 1200 արտադրական վտանգավոր օբյեկտներ։
Արտադրական վտանգավոր օբյեկտներ են համարվում այն օբյեկտները, որտեղ օգտագործում են 0.7 մեգապասկալ եւ ավելի ճնշմամբ 115 աստիճան ցելսիուսի, այսինքն 60 կիլովատ եւ ավելի հզորությամբ եւ 115 աստիճան ցելսիուսից բարձր ջերմային տեղակայանքներ, ջերմային կայանքները։ Արտադրական վտանգավոր օբյեկտներ են համարվում նաև որտեղ ստացվում են մետաղի հալույթներ, ինչպես նաև հանքարդյունաբերության եւ հորատապայտեցման աշխատանքները, օգտակար հանածոների հանքահարստացման աշխատանքները։ Արտադրական վտանգավոր օբյեկտ է նաև թունելնշինական եւ ցանկացած այլ տիպի ստորերկրյա աշխատանքները։ Շահագործվող արտադրական վտանգավոր օբյեկտը ենթակա է տեխնիկական անվտանգության փորձակնության տարեկան առնվազն 1 անգամ։ Արգելվում է առանց տեխնիկական անվտանգության դրական փորձագիտական եզրակացության սկսել արտադրական վտանգավոր օբյեկտի գործարկումը։ Տեխնիկական անվտանգության ապահովման պետական կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքով նախատեսված պահանջների չկատարելը կարող է հանգեցնել վարչական տուգանքների 200 000-ից մինչև 2 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամիչափով կախված խախտումների բնույթից։ Հրդեհային եւ տեխնիկական անվտանգության տեսչությունը արտակարգ իրավիճակների նախարարության միակ ստորաբաժանումն է, որը կիրառում է պատասխանատվության միջոցներ վարչական տուգանքների տեսքով։ Անի Հարությունյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Այժմ 9:11-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է Հերմինե Յավրյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, մարզայինի եթերում շարունակում ենք աշխատել ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Իմ զրուցակիցը Աննա Ավալյանն է, ով կներկայացնի օրվա արտակարգ դեպքերը եւ հեռախոսազանգերը։ Ապրիլի 22-ի դրությամբ, երեկոյան ժամը 6-ի դրությամբ, ստացվել է մոտ 300 զանգ, գրանցվել է 4 կենցաղային ահազանգ և 1 ՃՏՊ հրդեհի բռնկմամբ, M7 միջպետական ավտոճանապարհի Սպիտակ Գյումրի հատվածի 7-րդ կիլոմետրում ամբողջությամբ այրվել է Opel Zafira մակնիչի ավտոմեքենա, վարորդը միջփրկարարների կանչիվայր հասնելը դուրս է եկել ժամանակին, զոհերթուժացներ չեն եղել։ Շնորհակալություն, հարգելի հեռուստատեսողներ, տեղեկացնեմ, որ արտակարգ իրավիճակների նախարարության Լոռու մարզային փրկարարական վարչության քաղաքացիական պաշտպանության բաժնի աշխատակիցների կողմից իրականացվել է ուսումնավարժանք, որի մասին առաջարկում եմ դիտել տեսանյութ։ Համաձայն Լոռու մարզպետի որոշմամբ նախորդային Լոռու մարզային փրկական վարչության կողմից իրականացվել է հատուկ տակտիկական ուսումնական վարժանք հակառակորդի ոթուժի կիրառման ժամանակ։ Ուսումնական վարժանքին մասնակցում էին փրկական վարչության քաղաքացիական պաշտպանության մասնագետներ եւ քաղաքացիներ։ Նախատեսված է եւս մի քանի տեղամասեր։ Ըստ սցենարի հավանական հակառակ կորթը բնակավայրերի վրա կիրառել էր օդուժ, խնդիր էր առաջացել տարհանել եւ տեղակայել բնակչությանը։ Երրորդ դպրոցը համարվելով տեղակայման վայր, շատ արագ ուսումնական գործընթացից վերածվեց տեղակայման հավաքակայանի։ Շենքում նախապես նախատեսված է եղել հնարավոր դժվարությունների համար բուժկետ, մոր եւ մանկան սենյակներ եւ ապաստարան։ Ուսումնական վարժանքի ժամանակ կատարվել է տարհանված բնակչության հաշվառում եւ տեսակավորում։ Առանձնացված խմբերին ցուցաբերվել է բուժօգնություն եւ ըստ խմբերի տեղաբաշխվել համապատասխան սենյակներում, որից հետո սենյակների պատասխանատուները մարդկանց քանակի եւ նրանց առողջական վիճակի մասին զեկուցեցին տեղակայման հավաքակայանի պետին։ Համապատասխան գործընթացներն իրականացնելուց հետո տարհանվածներին փոխադրամիջոցներով տեղափոխեցին պայմանական տեղաբաշխման վայրեր։ Վաչամատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Կրկին վերադարձանք ճգնաժամային կառավարման կենտրոն, այս պահին կխնդրեմ իմ զրուցակիցը ներկայացնի եղանակային կանխատեսումները։ Ըստ օթեութաբանական կանոնից տեսված տեղեկատվության, ապրիլի 23-ին, 24-ին և 27-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ,
ապրիլի 25-ից մինչև 26-ը տեղ-տեղ սպասվում է անձրև եւ ամպրոպ, ինչպես նաեւ երեկոյան ժամերին հնարավոր է կարկուտ տեղը։ Ընդհանուր առմամբ սպասվում է ջերմաստիճանի բարձրացում 5-ից 7 աստիճանով։ Շնորհակալություն հարգելի հեռուստադիտողներ, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Հիմա մեկ հայտարարություն Ստեփան Ավանի քաղաքապետարանի լրատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժնից տեղեկացնում են, որ ապրիլի 23-ին ժամը 17:30-ին Ստեփան Ավանի քաղաքային հրապարակից կմեկնարկի ջահերով երթը։ Հավելյալ տեղեկությունների համար կարող եք զանգահարել 055-458-468 հեռախոսահամարով։ Այսքանն ենք նախատեսել այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ եւ շարունակեք դիտել Ֆորտունա ցտեսություն։